գիտեք հայաստան շատ հարստ է արևային աշխարներով եւ այլընտրանքային էներգետիկան պետք է մեզ համար հասանելի լինի այսօր հայաստանում ծրագրեր կան իհարկե եւ որ գյուղական համայնքներում եւ նաեւ Երևանում քաղաքային համայնքներում առաջարկում են ծրագրեր արտոնյա բայց մենք պետք է իհարկե ցավալներ ավելացնենք եւ ելի ուզում եմ հիշեցնել այս կարկախոսի ներքո կառավարության կոնկրետ որոշումներ ծրագրեր գործողությունների բյուջետավորում պետք է տեղavorvi ասենք սակորտնական կյանքում հիմա առաջիկայում ենթադրենք ռեալ ժամկետը համարենք օրինակ հունվարը կառավարության ցանկացած որոշում մենք պետքա կարողանանք տեսնել այս ռազմավարության որ տեսլականի, որ մեգանպատակների մեջ ինչ ճիրախ է ինքը ձևակերպում եւ ինչ խնդիր է լուծում Ինչ քննիներ է արձանագրել եւ ինչ քննիր է լուսում։ Այսինքն կառավարությունը ընդունեց, չգիտեմ, այս ինչ թիվ 816-ա որոշումը։ Այդ 816 որոշումը մենք պետքա կարողանանք տեղ ոչ թե կարողանանք պիտի տեղավորված լինի այս տեսլականի, այս մեգանպատակների, այս գաղափարների եւ <th>իրախների մեջ։ Գործարարների համար գրավիչ Հայաստան արդեն ներդրումային միջավայրի մասին է խոսքը։ Գիտե՞լիք հայենք Հայաստան բազմապատկենք եւ հավասարակշռենք համաշխարհային պահանջարկ ունեցող ժամանակակից ապրանքների ծառայությունների եւ համակարգերի արտադրության համար առանցյոջ բարձր տեխնոլոգիաների եւ նորարարությունների ուղակի եւ անուղակի առաջարկն ու պահանջարկը։ Էստեղ խոսքը նրա մասին է, որ գիտե՞ք Հայաստանը տրանսպորտային լոգիստիկ ռոշակի համակարգումներ ունի, բայց ժամանակակից աշխարհում կան արտադրանքներ որոնք ընդհանրապես ոչ մի տեղից ոչ մի ոչ տեղ տանել պետք չի եւ դրանք ավելի թանկ են քան միչեւի մամ մարդկության ստեղծած մյուս ապրանքներ, օրինակ Facebook-ը։ Facebook-ը թե դնել գնացքի մեջ, կամ ինքնաթիռի մեջ, կամ մեքենայի մեջ, կամ նույնիս ճամփրուկի մեջ եւ ի՞նչոր տեղից, ի՞նչոր տեղ տանել։ Ինհան պետք չի ընդհանրապես որով է դեռից որ է տանել։ WhatsApp-ը, Viber-ը։ 5 Հայաստանի խնդիրը իր տրանսպորտային է շրջապակումը հաղթահարելու, եթե շատ կոպի ձևակերպենք, ապա մեզ պետքա կա, հետոքի ինչ որ բան ստեղծել։ Եվ հիշում եք մեր մասին, եվ այն մեր ստարտափերի մասին սլայդը եւ այլն եւ այլն։ Այսինքն եթե մենք այնտեղ կար որ 10 միլիարդ դոլար արժողությամբ ունենանք մի քանի իմիչալոց Հայաստանում կան այդպիսի ընկերություններ, որոնք շատ լուրջ տեղ ունեն աշխարհում։ Փիքսարտ ընկերությունը համաշխարհային շուկայում շատ կարևոր տեղ ունեցող է։ Եվ ամեն ինչ պետք է անեն, որ Փիքսարտի շուկը յուսենք կներեք էլի ընկերություններ, կա, այս տեսնցաները լավ չգիտեմ, խնդրում եմ չնեղանան յուսները, որเปզի այ այդ ստեղծվի։ Բայց որเปզի ստեղծ մի ամենակարևոր առանձնատկությունը, այստեղ ի՞նչն է որ պետք է ստեղծվի։ Ամենակարևոր առանձնատկությունը մարդը անհատն է։ Ես մի առիթով ասեմ, երբ որ մանուֆակտուրաները ձևավորում էին Բրիտանիայում 16-17-րդ դարերում աշխատողները հասկանալով, որ իրեն ջեռի աշխատանքը, դա թարում, են, մտնում են եւ ջարդում են այդ մանուֆակտուրաները, շատ բարթ թմատերանությամբ, մարդիկ ասում են, մենք այդտեղ աշխատում են, ենք, ապրում բա ենք։ Բայց հիմա մենք որտեղ ենք աշխատելու, եթե մեր գործը Մեր գործի 80%-ը անելու է հաստոցը։ Գիեթում եմ, թե իսկականից մարդկությունը կորցանվեց։ Բայց դրա արդյունքում ի՞նչ տեղی ունեցավ։ Ազատ մեծ մարդկային ռեսուրս է այդ ֆիզիկական աշխատանքից, եւ դրա արդյունքում վերջին 300-400 տարվա ընթացքում ավելի շատ մարդ ծծած զբաղվել գիտությամբ, ավելի շատ մարդ ծծած զբաղվել կրթությամբ, ավելի շատ մարդ ծծած զբաղվել տեխնոլոգիաներով, եւ վերջին 200 տարում մարդկությունը տեխնոլոգիապես MPC-ը առաջ ընթաց ապրեց, որ նախորդ հազարամյակներում ընդհանրապես համատելի չի։ Եվ հիմա մեր խնդիրն էլ է, որ ավելի քիչ մարդ զբաղվի լոլիկ աճեցնելով, բայց միևնույն ժամանակ այդ ավելի քիչ մարդը ավելի շատ լոլիկ արտադրի։ Նաև գիտելիքի կրթության, նաև տեխնոլոգիայի հիմն առրա։ Իսկ այս մյուսները գնան զբաղվեն հայկական Facebook-ներ, WhatsApp-ներ, չգիտեմ, ինչ որ մի բան։ Ես հիմա չեմ կարող ասել, ի՞նչ կամ եթե ասեմ ի՞նչ կնշանակի դա արդեն ստեղծված է արդ եւ եթե abar պետք է ստեղծեն ինչ որបាន որը դեռ ստեղծված չի եւ որը կփոխի աշխարհը եւ առաջին հերթին Հայաստանը եւ այս ամենի չարցունքում մարզական, տնտեսական եւ այլն ճանաչված, հարգված եւ հյուրընկալ Հայաստան ստեղծենք աշխարհում ճանաչված եւ հարգված հայաստանի գորցուն կերպար, զանգվածային կարգով երգрав ենք ծիրախային այցելուների հանրահръճակենք հայկական մշակույթը, գիտական միտքը եւ քաղաքակրթությունը։ Փայլ է մեր մեգանպատակների, այսպես ասած, եզրափակիչ մաս։ Մենք մեր ինքնությունը, մեր ազգային պետական ինքնությունը Պետք է ուժեղացնենք Հայաստանի Հանրապետությունը, բայց դա ուժեղացնելու համար մենք մեր քաղաքակրթությունը պետք է հարարչակենք աշխարհում։ Միջалыս դա ճիշտ է, մենք դրան դնում ենք մեգանպատակ, բայց դրա բոլոր նախադրյալները կան։ Գրիգոր Նարեկացին այսօր աշխարհում շատ մեծ անուն է, բայց արդյոք մենք կարողացնենք այդ անունը բավարար չափով հարարչակենք քանի միլիոն մարդ, օրինակ փողոցում կանգնես, ասես Գրիգոր Նարեկացի, ինք կասի՝ ո՞վ է Գրիգոր Նարեկացին։ Եթե որ ասում ենք 100 միլիոնավոր անհատների վերաբերմունքը աշտանի նկատմամբ փոխենք, Գրիգոր Նարեկացի ո՞վ պետքա փոխել, օրինակ։ Եվ սա է աստեյցիան մեր ռազմավարական պատկերացումը ինչեւ 2050 թվականը մեր առելիքների մասի Սա ինչո՞վ է կարևոր։ Սա կարևոր է հետևյալով որ ցանցած պաշտոնյա ով առավոտյան արթնանում է եւ գնում է գորտից սկսած վարչապետից նախարարով նախարարության աշխատող ինքը պետք է իմանա ինքը ինչա անում, ինքին չի՞ համառա աշխատում։ Ինքը ինչի՞ համառա էկեք գորտից, ինչի՞ ինքը ինչ խնդիր ունի՞ լույս։ Ես գիտեի էսօր շատ են խոսում պետական կառավարման արդյունավետության մասին, ասում առա� են որ Հեղափոխությունից հետո ընդենչի որ պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնել կարող են մի բան է ցածրացելը։ Ինչի՞, որովհետև բարձ բանկա։ Ո՞թեւ նախկինում ասել եմ, կոռուպցիան էլա կառավարման համակարգ։ Այնուամենայնիվ նախկինում մարդը երբոր շատ պաշտոնյաներ կային, որ գալիս էին առավոտ եւ իրեն գիտեին իրենք ինչ պետք է անեն, իրենք պետք է փող աշխատեն։ Ես շատ ուժեղ մոտիվացիա ա աշխատելու։ Հայսքապես։ Հիմա մեծ մասը, բայց ինքը գիտեն որ դա չի կարելի։ Եթե անեն կբռնեն կդադարեն, հետեւաբար իրենք ի՞նչ են անում։ Իրանք էս պետք է անեն։ Եվ բայց մեր խնդիրն է նա որ մենք բոլորը զդան ենք։ Բոլորըս։ Հիշու՞մ եք տաքսուի մասին խոսեցի, հիշու՞մ եք ֆերմերի մասին խոսեցի, հիշու՞մ եք մեխանիկի մասին խոսեցի, դեուսանողների մասին չեմ խոսում, որովհետև ուսանողները հիմա մեր մեր մեր, մեր ամենամեծ շարժիչ ուժը պետք է ունենան։ Մենք բոլորս պետքա սա անենք, բայց ես շատ կարևոր է որ սա չընկալվի որպես, ասենք, այսօրվա քաղաքական մեծամասնության մեծամասնության անելիք կամ իր գաղափար։ Մենք ասենք, որ ուզում ենք սա ամազգային շարժում լինի, եւ մենք հիմա ամեն շափաթիա կամ ամեն ամսա ռեժիմով մենք կազմակերպենք այս թեմայով քննարկումներ։ Հիշում եք, որ մենք ասենք կարծրացած չի Ո՞նց կարկախոսների մասում սկզբունքորեն բանավեճ չկա։ Կարող է մեկը ասել 25 մեդալ չէ, 24 մեգա։ Կամ եկեք բանի ֆուտբոլի աշխարհի առաջնության մեդալակիր չդառնանք, այլ վոլեյբոլի։ Դա շատ լավ։ Քննարկելի է։ Բայց մեծ հաշվով դրանով նպատակը չի փոխվում։ Իմաստը չի փոխվում, վերափոխենք մեր վերաբերմունքը մեր երկրի եւ 100 միլիոնավոր այլ քաղաքացիների վերաբերմունքը մեր երկրի նկատմամբ։ Հաջորդ գործողությունը մենք առաջիկայում Հայաստան 2050 կայք կունենանք, եւ այդ կայքը կդառնա ոչ աշխատանքային հարթակ, այլ քննարկումների համար, առաջարկներ քննադատություններ լսելու համար, եւ իհարկե, ես եթե ուսաշարություն դարձրել եք, ես եւ որ մենք մտնում ենք 20 թվականի աճի, որ այլևս մենք անցնում ենք ռազմավարական կառավարման Իմիջած ուզում եմ ասեմ, որ այս պրեզենտացիայի ներկայացումը արդեն մի քանի անգամ հետաձգել ենք, որովհետև հասկանալի պատճառներով մենք ça պլանավորում ենք ճիշտ ասած առաջին անգամ ապրիլին քաղաքացու օրը ներկայացնել, բայց հայտնի դեպքերի պատճառով հետաձգվեց։ Եվ հիմա մենք այս ռազմավարական կառավարումը պետք է իրականացնենք մեր ամենօրյա աշխատանքով։ Կրթության նախարարության որչապետի աշխատակազմի, որևէ նախարարության, որևէ պետական մարմնի, որևէ որոշում պետք է տرامոբանական եւ գործնական կապ ունենա այս ռազմավարության հետ։ Այսինքն, եթե կառավարությունը կայացնում է էներգետիկայի հրճակված գաղափարի իրագործման մի հատվածը, որտեղ էստե մի որոշում չի, տասնյակ, մինչև 2050-ի թիվը հազարավոր որոշումներ են դինելու, բայց այդ որոշումները շղթայի նման, մեկը մյուսին իհարկե պետք է շարունակեն։ Ես այսքանով ավարտեմ, շնորհակալ եմ, մենք պլանավորել ենք, որ մենք այսօրվա միջոցառում պետք ադեվի, է ատեվի 1 ժամ 30 րոպե, մենք 8 րոպե 50 վայրկյան, արդեն 49-48 ունենք Եվ ես կարծում եմ պատեհ կլինի, որ կարող ենք երկու կարճ հարցի ես կարող եմ պատասխանել։ Եթե լսարանում հարց կա, խնդրում եմ ուղղակի ձեր բարձացրեք, բայց ընդամենը պատահականության սկզբունքով երկու հոգու կարողանամ զանգ탈։ Եթե իհարկե առաջին հարցվողի հարցը շատ բարդ չլինի, որ ամբողջ ժամանակը տանի, խնդրեմ։ Համեցեք։ եթե կարելի է ներկայացեք։ Բարև ձեզ, ես Համլետ Թորոսյանն եմ, սովորում եմ Երևանի պետական բժշկական համալսարանում։ Շատ շնորհակալություն նման առիտ ընձեռելու համար։ Հարցս հետևյալն է՝ ի՞նչ պետությունը ինչ կարող է անել միջազգային կրթական եւ գիտական միջոցառումներին եւ ողջակի այդ հոսանողների մասնակցության աստիճանի բարձրացմանը, որովհետև ինչպես դուք նշեցիք, պլանավորվում է որ 3 բուխ ունենանք, 200 լավագույն 200-ակում, ինձ թվում է դա շատ կարևոր է միջազգային ռեյտինգի բարձրացման համար։ Հիմա ես ձեր հարցին այս մեխանիզմի տրամաբանությամբ պետք է պատասխանեմ։ Օրինակ, մենք իրախ պետք է ձևակերպենք, որ օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուսանող այսօր ընդհանրենք սովորում է ես չգիտեմ թիվը։ Ճիշտն ասած, Արտասամանյան բուհերում ընդհանրենք սովորում է այս пахին 1000 ուսանող։ Ունենք էս այդքան կունենanak թե կունենanak մոտավորապես 1000 ուսանող։ Մենք խնդրին ենք ձևակերպում թիղախ, որ առաջիկա 5 տարվա ընթացքում օտարերկա բուհերում սովորող Հայաստանցի ուսանողների, Հայաստանի քաղաքացի ուսանողների թվը պետքա դա դառնա 3000։ Սա ձևակերպում ենք թիրախ, որը բխում է մեր այն տեսլականներից, դիտելիքահենք Հայաստանը, ըndորում այդ թիրախը կարող է կապ ունենալ մի քանի մեգանպատակների եւ մի քանի տեսլականների հետ։ Հաջորդ խնդիրը ձևակերպում ենք խնդիրներ, իսկ ինչուա որ մեզ այսօր ի՞նչնա պատճառը, որ այսօր մենք ունենք ոչ թե 5000-ից 1000 ռուսանո։ Եվ այստեղ դիտելիքն է, որ մենք պետք է հասկանանք, որ եթե կարող է պարզվի, որ մեր դիպրոցական ծրագրերն են խնդրեմ։ Որտեւ է այտ օտարերկա բուհերում սովորելու համար, ոչ թե այն պետք է հանձնեն, այլ Toyful պետք է հանձնեն, մեր դպրոցի երեխեքը Toyful-ն է եւ ուրիշը բան։ Մեր դպրոցի երեխեքը իրանք դպրոցը դպրոց սովորում ավարտում են եւ հետո են իմանում, որ տենց բանկա։ Եվ հետեւաբար Կառցության նախարարությունը պետքա կա ընդունի լուծումներ։ Պետք է ընդունի ճափորոշիչները կառցության։ Եվ առարկայական ծրագրերը որտեղ այ ձևակերպի թե մենք ինչ փոփոխություն պետք է անենք մեր ճափորոշիչների մեջ, որ լուծենք այդ խնդիրը, որ մեր դիպրոցականները դիպրոց ավարտելուց հետո Ավելի պատրաստված լինեն միջազգային բուհերում դիմելու եւ ընդունվելու որเปծի մենք այդ թիրախը լոծենք ես ձեր հարցին հիմա ես գուցե դուք ակնկալում եք որ ես ասեմ այ մենք հիմա կգնանք այսքան հավելյալ միջոց կտրամադրենք բայց ես ձեզ հավաստիացնում եմ որ բոլոր քննի դերը մենք պետք է հաշվանանք նոր Որտեւ մենք հնարավոր է նույնիսկ հիմա տրամադրենք 10 միլիոն դոլար այդ քննի լուսման համար բայց միուս տարի որ հավակվեն կամ 5 տարի հետո հավակվեն Բարձրը մեր ուսանողների թիվը ոչ թե ավելացնել էլ պակասել է։ Որտեմ այդ գումարները մենք ճիշտ ուղությամ չենք։ Դրա համար պետք է ախտորոշել խնդիրը։ Ռազմավարությունը դրա համար է։ Ձևակերպենք թիրախներ, դուրս բերենք խնդիրները, որոնք մեզ թույլ չեն տալիս հասնել այդ թիրախների եւ հետեւաբար ունենալ նայվ լուծումներ։ Այ ձեր ասած խնդիրը լուծելու մեխանիզմը ռազմավարությունն է որի իհարկե որի լուսման արժունավետությունը ճախված է թե ինչպես կաշխատի կառավարությունը կրթության մշակույթի կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարությունը կառավարությունը ընդհանրապես։ Շնորհակալություն։ Եվ իհարկե ուսանողական կազմակերպությունները նույնպես իրենց գաղափարներով հիմնադրամներ եւ այլպիսի առնակ։ Եվ ես ցանկալի էս տեսվից